Ράδιλε μαστό, ζαράν, ράδα, μιλή, κυζιάν, λίγο τσχοσκίν, μάτα, ράδα. Βασενζή, αις ίμ βορτίς μεράτζε ου βοξεντσά. Βορσεβάτζε ου πετπερετσά. Βασενζή, αις ίμ βορτίς μεράτζε ου βοξεντσά. Βορσεβάτζε ου πετνεβετσά. Γεύες και σαν ουραχωτιών, ενέ. Άις τα στεχήν καιρόν καιρούχήν βρά, γερέκ χεμκέρ και βαδαή, ούλ βοράεις παρέρε και σεστεβή, γόρσε βάτσερ ού κετνεβετσά, γεύες και σαν ουραχουτιούν ενέ. Αρατσίν τεμ κύμβρα, δερότσεχος κύμβρα γεσέτε, χαίρου πως καρνέρ γαΐν, γεμ μέγε γορσεβετσά, γεμ χωβίβε και πεντρέ αϊ πως χάρε, γεμ ερπορ και κετνά, ουραχουτιάμ παράχε και περέ, γεμ και σε γεγέ, γεμ ουραχατσέ, βορόβεδε, τόρσε βάτζες και δά. Πάκτε ρόλ. Ασχαρίμπρα, όκιν έργαν, αιτ παράχε και νεσαναγέ ασχάρ, Եվ աշկարի մեզ շատ անձեր կան, որ այդ ոշկարի նման գործված են, բայց պարկ ուլան կաստուզո այն պարի հովիվին ամար, որ ոշկարը գպնդրե, մինչև իր գյանքը գոծոհե ուդա, որպեսի ոշկարը կտնալել ետքը իր ուսերու վրա գտնե, ուրախուտյամ գկանչե տրացիները, պարեգամները և գեսե գորսվածը կեդա եգեք և ուրախանան։ Սիրելի հոգի, այսօրալ մենք կաղոտենք, եթե տուն առանց Քրիստոսի, առանց հավատքի ես, Եվ այս աշկարի վրա գործված ես այդ ոշկարի նման, այսօր այդ պարի հովիվ է, կուկով էդ կանցնի, որով էդև կեզգեսի է, ողորմած է, և տում, որ գործված ես, անիկա գուզե կեզ իր ուսերում վրա արնել, պարախ է դանիլ, և այս պարի լուր է հաղորդել եսելով, իմ ոշկարես, որ գործվածը, կդա եգեք ուրախանանք։ Գիմ մեկ եսե, դասը ոսկիներ ուներ, և այդ ոսկիներեն մեկը գործվեցավ, և ուրեմ ենք եսկեսի այդ տունը մակրել, մինչև, այդ ոսկին կեդավ, և երբ որ կեդավ, այն կան ուրախացավ, որ տրացիները գանչեց և եսավ այս ոսկին, որ գործվածը, կեդա եգեք ուրախանան։ Դան մեջ գնշանակե, որ անցեր գան, մեզ դիկ մի ճավայրի մեջ եկեգեցի
ձեզին մեջ, գրոնքի մեջ անձեր կան, որ գործված են։ Եվ այսօր Աստուծո խոսքը Սուրբ Օգին, մեր Բերգիչը, մեր Աստվածը, մեր Տերը եկեղեցին գաջախե, որպեսի այս գիշեր, այս սենյակի մեջ, եթե տուն գործված ես, անիգակես, պենդրելով, ուրախացնես, տուն ուրախանաս, եվ բոլորս ալ ուրախանանք, եվ էսենք գործված է, գտնվեցավ, եկեք, ուրախանանք. Բայց ոչկար մենեն, արժեք ունի, անշուշտ, հոգի մենեն, Աստուծո առջև, գենտանի, բայց մարդու կնշանակե։ Այդ տրամնալ տուն եւ ես էի, բայց իրականություն մեկա, որ անարակ պորտի մեկա հոս, որ կգործվի, այդ մեծ աշխարի մեջ գործված անց մեկա, այդ եկեղեցին մեջ, այդ դրոնքի մեջ, այդ քրիստոնության մեջ անց մեկա, որ գործված է, եւ անալ տուն եւ ես եմ։ Եվ ինչպես անարակ որդին օրմը իր հորը դունը ծկեց, իր մեր պաշտվեցավ, եւ մենք կգեցիկ պատմությունը բեզդիկուց գիտենք, թե ինչպես պաշտվեցավ, Աստուծո մեր հերացավ, եւ գնաց, որպեսի կյանքը վայլե, եւ մենք գիտենք, թե վայլեց, այո վայլեց, եւ ինչ վայլեց, իր կյանքը բժացավ, իր առողջությունը բժացավ, իր տրամը վերջացավ, իր ընկերները տողուցին, բարեկամները տողուցին, եւ ամենեն ակտոտ տեղի մեջ ինչ զինքը արտենցավ, ինչ զինքին եկավ, եւ սիրելիները այսօր նույնն է վիճակը այս մեծ աշխարի վրա, անց մենե, որ կգործվի, հոգի մենե, որ կգործվի, որով դեր Աստուծո մե հերացավ։ Եվ երբ որ մեկ Աստուծո մե կերանա, այնադեն գիտակցությամբ և այն գիտակցությամբ կսկսի ընկերմի մեղքի մեջ, և աշխար այն կնպած տուրեր ունի, և այն կան մենց ուժեր ունի, որ կամած կամած այդ անցը կգանչե, գրավուրե, որպեսի աշխարը վայլե, և կամած կամած իր սկացումները կչորցնե, իր կամքը կչորցնե, իր միտքը կչորնա, իր կյանքի մարաբությունը կսկա, և իր մինակության կսկա, այդ մենց աշխարի մեջ, մինակության մեջ է, որով դեր Աստուծ մե հերացած է, որով դեր կյանքի աղբյուրեն հերացավ, որով դեր աստվածային շնորհքեն ինգավ, եւ այսօր այդ երիտասարդը, այդ մարդը, այդ գինը մինակության մեջ կգտնվի, եւ գործված է։ Սիրելի բարեկամներ, արդյոք այս պատկերը մեր պատկերը չէ, քո կյանքիդ պատկերը չէ, գործված ես, գաբրիս առանց Քրիստոսի, առանց հավատքի, և քո սրտիդ մեջ ոչ թե այդ միայն չորությունը կա, որովհետև գուզես ապրիլ և չես կրնար,
Գուզես երկել եւ չես կրնալ, գուզես ուրախանալ եւ չես կրնալ, մեկ կանի օրվա մեջ ուրախություն, բայց երկը դրդմություն, խրովություն, անանկիշտություն, որովհետեւ մեղքի պատճառով կրի եկած ես, աստուս մեհերացած ես, աստուզով շնորհքեն ինգած ես, եւ այսօր գաբրիս, բայց ինչ վիճակի մեջ, մինագությանդ մեջ, որսված հոգիմ եմ, եւ այս գիշեր գաղոտենք, որպեսի թու գյանքիդ մեջ Իսուս Քրիստոսի շնորհքով գարենաս այսօր ինձ ինքդ ավակել, հոգևոր աչքերդ բացվին, հոգևոր ականջներդ բացվին, եւ ինչպես անարակ որդիներավ ինձ ինքը գալով իր հորը դունը դարձավ եւ գյանքը տվավ, հետ գործված է, հետ նվեցավ. Գիտեք, ես հիմա պարմ է պիտի գործազեմ, որ երբեմն արգիլված է բեմերեն այդ բարը գործազեմ, բայց պետք ես է մեղք բարը, մեղքը մարդում գործանում ինգը դանի, մեղք, մեղք, ինչ է մեղքը, մեղք աստուզով տեմենք, եթե պան մեկա, որ ասպած չի գրնար տեսել, տեսնել, մեղքն է, մեղք, աստուզով տեմ, մեղքը մարդուն է սկացումները, աչքերը, հոգին, ատոտեց, եւ մեղքը մարդուն կերի դարաձե, եւ կարծեստը շեկտաններով կապված է, չի գնար ինձին կազատվիլ, չի գնար կալել, չի գնար վայլել, որովհետեւ մեղքը իր սրտի մեջ կապված է, մարդուն սրտի մեջ որպես գուրջ շինված է, եւ մարդուն կրի տարծուցած է, ազատություն չունի, խաղաղություն չունի, եւ խոշոր բերմն է, եւ մեղքը անբնական գյանքի տեմ է, բնական գյանքը Աստված բաշտել է, բայց մարդ անբնական է, գործված է, որովհետև անբնական դառնա, երբ որ մեղքի մեջ է, եւ դրոճի խոսքը գսե, այս իմ զավակս մեռած է, մեռած է, մեղքը կվերցնե, եւ աշխարհի հոտերով անոր գյանքի մեջ կտակավորե, մերած է, ինչ հոդեր ունի աշկարի մեղք է մարդում գյանքի մեջ, մերած մեկ է գրնաս կուտուր էտ պահել, մամամ է ունեի, ինչ անուշտ մամա, որ կանգեսիր էի, բայց մերավ երեկ օր վերջը տաղում է կատարեցի, սիրելի մամաս է, տակագի մեջ է, մարմին ես կեսավ ուրիլ, հոդեր դուրս տվավ, եկան ես իմ, որ մամա դեկեցավ ինք, բայց պետք է տաղենք, պետք է դանին, կերեսբան պետք է դանին, շիլակ է, բայց որ կան անգամներ մեր անստական գյանքի մեջ, կանի որ մեղքը մեզ կրի տարծուցած է, եր մեղքը կնիշանակ է մա, այդ հոդեր
Ամպերական դարձած է, և ոչ թե միայն ամպերական, այլ մեր բոլոր էության արդյունք ուդա, որպեսի մենք չարության մեջ, խրովության մեջ, չեգայնության մեջ, հեվարդության մեջ, և այլ են մեղքեր, որ ամեն օր գործածենք, գարաշնորդե, որով էդեր մեղքի կերի եկած ենք. Եվ սիրելիներ, այսօր մեղքը, որ մահ կնշանակե, որ գորուստյան գարաշնորդե, Եվ մարդը գործված է, այսօր մեր դեր Իսուս Քրիստոսը եկած է, որպեսի մենք գտնվին իր շնորհքով, ինձ ինքնիս կանք, բահ մե մտածենք, թե ինչ վիճակի մեջ ենք, ուր ենք, Քրիստոսով, թե ոչ առանց Քրիստոսի, մեր կյանքի մեջ, այդ աղբյուրը, շուրի աղբյուրը, որ անցյալոր կարոզեցին, այդ ուրախությունը, ծնձությունը, ներումը, ուրախությունը ունիք մեր կյանքերու մեջ, եթե ոչ, գործված ենք, և անգեղզեք է, ես ալ անգեղզությամբ կեզ կարոզեմ, գիտես, որ մեղք ակուսել դիտ մեջ, Որվ եմ եկ ունեսի, որ դու մեկավոր ես, ապտակ մեզ արգամ։ Չեսա միշտար ես, ավ ինչի մեկավոր կես ես, չիտակ է։ Մեկավոր պարը չես կրնար կոտազեն, մեղ չես կրնար կարոզեն, պեմերեն արգիրված է, մեղ կարոզեն, բայց ասպածային աչկերը մարդուն սրդիտ մեջ իր հոգի մեջ տարախով լեցուն է, անանկիշտ է, հիվանդ է, և Իսուս Քրիստոսի արյուն է, այդ տարախը պիտի մաքրե, պիտի սրբե, որպեսի այդ վերքը կոչվի, եթե ոչ անգարելի է, իմ միջակ տվյալ կորզողություն գրել, բժիշկ է կործողություն գներ, որ մեմ ադիստ մեջ տարախ ավակված էր, մա դեսարավ եսա, որ հայրիկ եսավ, բեզնի կործողություն մեմ պիտերեմ, ավան դեկ ասեսի, ուրիշ պան մեջ չիկա եսի, որ բադիստ պրատեն ես, ասանք պոմատ մեգամ, պան մեջ եսավ, աման Եվ այդ ինվեքսյոն է, չես գիտեր, թե որ մեկ էրնարավոր սրդիտ տպնա, հայրիկ եսա, բետք է պացվի, այդ տարախ է բետք անեմ, մա դեստերին, ծավծուծ, չտակ է, ծավծուծ, բայս տարախ է հանեց, մեկ անի ճամբերջը դեսատ է, այդ մադե անգիստ է, ես ալ ուրախացա, մակրևեցավ, սիրելի պարեկամ ես, սիրելի հոգի, գործված ես, որով էլ գաբրիս առանց Հիսուսի, առանց Քրիստոսի, առանց այդ կգեցիկ փորձառություն է կու կյանքիդ մեջ, որով էլ մերած ես, հոդեր կան կու կյանքիդ մեջ, դեկրության հոդեր, նախանցի հոդեր, հեվարդության հոդեր, ճարախոսության հոդեր, չգայնության հոդեր, իմ զինքը չեջանցնելով հոդեր, և այնքան հոդե այնքան մեծ է, որ կդարազվի ուրիշներուն, և դուն իմ զինքը մինակ կսկաս։ Քով էր թերացիներ կան, բայց մեկը չի գրնարասկնան, դիգին ունիս, բայց դիգինը չասկնար, զավակներ ունիս, զավակները չեն ասկնար, որովհետև դուն ինձ զինքը
հինագության մեջ ես, գործված ես, հոդերով լեցուն ես, որով դեմ մեղ կա, մեղ։ Գիտեք, մեղ կը դեկարություն մեջ է։ Կանի անգամ ներգես են մարդ դեկար է ադոր համար մեղ կը կորզե։ Երբեմն ասվազապանական դեպրոցի մեջ աշակերտները ինձ կարծեն, «Պրոֆեսոր, արդյոք մեղքը դեկարություն մեջ է»։ Ոչ, մեղքը աստուծո դեմ պայքարիլ է, աստվածային ուժ է գա, որ այդ մեղքը կռնա մաքրել։ Բարքերոջ, դեկարություն մեջ է, մեղքը գդանի տեպի անաբատ և հոն գսկսի մեզնան և ինձ ինքնիս գդանի չարության մեղք։ Անցյալ շապատ գգարտայի դերոչ է խոսքի մեջ, տե մեղքը ինչ կնե։ Եվ ուզեմ օրինակ պետալ, որ շատ անգամներ մենք նույն տիրկը կպնենք, գարնենք, ունի մեղքի անդեպ, բոլորս գիտենք հուտայի վիճակը։ Հուտա մեղք կորզեց, և ինչ եղավ, ինչ եղավ, այդ դոբրագի մեջ բահեց մեղքերը։ Դոբրագի մեջ բահեց մեղքերը։ Եվ երբ որ ժամանակը եկավ, այդ մեղքին արդյուն կտեսավ, երբ կնաց, ոչ թե Իսուսի խոստովանելու, այլ գնաց մարդոց խոստովանելու։ Հուտա մեղք կորզեցի աստուծո անդեպ, մարդոց անդեպ չէ, ինչու սեկա ճամփագառնես, հուտա, ինչու մարդոց կե խոստովանիս, հուտա, այդ դոբրագի ընտրամները մարդոց առջև ինչու գնդես, հուս սրտիտ մեջ ագտոտություն, չարություն, մեղքը գտակավոր է, այդ պետք էր տայիր Իսուս Քրիստոսի և մարդոց կացիր, և մարդիկ ինչերին, զաղրեցին, ծրկրնին լվացին, և երբ որ հուտա դեսավտ է, այդ մեղք է իր գյանքի մեջ, մերած է կեշ խոդեր ուներ, կնաց ձարև է գախվեցավ, աստասպան եղավ։ Եվ շալանկամներ գեխորիմ, որ մենք գալ երբեմ են մինագության մեջ, խրովության մեջ, նեգության մեջ, աստուզով դիմելու դեր, և անոր երտալու և եսելու, ով դեր մեր է, զիշտ մակե, կուզավագը դերեք, մարդոց կրտանք, և մարդիկ մեր վրա գխնտան, գզագրեն մեզ, և հոգևորավես անսնասպաններ գլանք։ Կանի հոգիներ գիտեմ, որ մեր Արժանտինայի մեջ մարդում անտիվեցա անալ հոգեպան մեկներ, բարդեզի մեջ կկարոզեին։ Երբ կկարոզեին այս
հոգեպանը մեր կով եկավ, և երիտասարդները մեկ է սավոր կնա մեր բատվելին էտ խոսե, երբ որ մեզի եկավ, մենք կալ կե կարոս էին, եսավ կիտեք, եսավ ես հոգեպան եմ, խելացի մարդ եմ, դե կտ մեկ է չեմ, հոգեպան, այո եսի, է ինչ է, եսավ դուք ինչ որ կե կարոս եք, սխալ է, այո եսի, մենք սխալ կե կարոս ենք եսի, բայց մենք կե կարոս ենք եսի, է ինչ են ենք, կե կարոս ենք, դու ինչ կե կարոս ես, ես կսամ պասադրել, մենք մարդոց մետիկ կնենք, մարդոց խոսկերով կամոզենք, էսի գրնաս ինձի օրինակ մերել, որ այդ մարդում գյանքը փոխվեցավ, մեկ օրինակ, ասկանդարի հոգեպան ես, մեկ օրինակ գրնաս բերեն, որ այդ անձը փոխված է, ո, եսավ, ինչ պանգ ես ես ինձ եսավ, նա եսի մենք է կարոզենք եսի, կեզի պիտի պասադրենք այս հոգիներուն, պոպոխություն է, գյանքը ինչպես պոխվեցա, իմ գյանքը սպոխվեցա, նա եսավ այս երիտասարդին գյանքը պոխվեցա, ույս երիտասարդ դրող գխմեի, եվ մատ զանազան մեղկեր ես կեսավ այդ երիտասարդը էսել, անունը դար այս հոգեպանին, մարդը շվարեցավ, ո, այսավ, անանգն եսավ շարվագեցեք կարոզելու, բայց մեկ պարյան եսի, դոքտոր եսի, մեկ պարյան, դուն, կու ներսիկիտ մեջ, կու հոգիտ մեջ, կու գանքիտ մեջ խաղաղություն ունիս, բարդեզի մեջ նստած ենք, սուրկ գիրկ է պացած ենք, մարդը իրկ է լուխ է զրեց, եսավ, գիտեք եսավ, ես ուրիշներում գսեմ, որ ուրախ են լան, բայս ես այս բարդեզը կկալեմ, որով եմ ալան կիստեմ, դիկին ես զիս դուրս անեց, ձավակներ եսրսի գեպավ է, հայրիկ գեպավ է, դուրս կնա, գսը է սրդիս պեջ խրովություն, անանգիշտություն գա, ազադում չունին, գիշպե ելա, որ բարդես կալեմ, որպեսի ոտ արնեմ, ինձին կսվակեմ, որով դեմ իր սրդի մեջ մեղք է գետակավորել, և այդ մեղքին արդյունք է իր սրդի մեջ հոտեր ուներ, և հոգևորավես աստասպան եկած է։ Բայց գործը վազ է կետա, կետնվեցա պարկտերոչ, գործը վազը կետնվի, երբ անիգա ինք զինքը, աստուզու արջև գետրվի, և անիգա կարող եսավ, ելեմ ու երտամ իմ հորս դունեմ։ Սիրելի պարեգամ, սիրելի հոգի, պետք է ելես և աստուզու դունը երտաս, անոր պետք է տիմես, անիգա խանչի ելավ, և իր տևերը պացած է, որպեսի կեզ համպերության պեսպաս է, և կեզ ամբույր մեդար, բայս տուն բետք է ինձ զինք է խավակես, բետք է ոտքի ելես, և հորը դունը երտաս, աստուզո դունը երտաս, իր ողորմություն է խնդրես, իր պարություն է խնդրես, իր շնորկը խնդրես, որպեսի ինձ զինքը Հրիստոսի ծրկերու մեջ, շնորկի մեջ խաղաղություն է և երջանգություն է գտնաս։
Եվ պարկուդանք աստուզով, այս անարակ որդի համար, որ այդպես էրա։ Եվ գիտեք, ինչ վիճակի մեջ է։ Երբ որ մենք Սուրբ Գիրքը գարտանք, կտեսնենք թե շատ քեզ վիճակի մեջ է։ Բայց դուրսի վիճակը չէ, ներսի վիճակն է։ Եվ անիկա իր հոգևոր աչքերը բացավ և տեսավ, թե իր հորը դունի մեջ խաղաղություն, երջանկություն, գենտանություն, ազատություն և ուրախություն կա։ Իր ապուստը չինայցավ, իր վիճակը չինայցավ, միայն հիշեց, որ անիկա իր հայրը կսպասեր։ Եվ այսօր առ Իսուս քեզ կսպասեր։ Ինչպես որ ես, բեստիկ մեղքը, մեզ մեղքը, Աստուծո առջև տարբերություն չի գա։ Օրմե ես տու մեր կացի գերագուր ուտելու, քույր մեր շատ գեղեցիկ գերագուր մեր պածեր, երբ որ ճիշտ տեկալարի, որ վերան ես տրեմ, ճանչ մեր եկավ, գերագարով գերագուրին վրա նեստվեցա։ Քույրը քույնը պոխեց, աման պատուրի եսա, այդ գերագուրը մի ուտեր, հոգ չէ քույրը սեսի, ամազոն այն կանջանջեր գերածեք որը, Սեքե քույրը սսի, աման բազվեր եսավ, չեր դա, որ իմ տուրիս մեջ, այս գրագուր է ու դես ճանջով, ինչ կգծիկ գրագուր, մեկ ճանջ, բոնոր գրագուր ավրեց, բեկ չէ մենց բեկավոր է լաս, աստուզվար չէ, բեկ չէ զանազան մեղքեր կործածել լաս, աստուզվար չէ, մեկ մեկ, կու գյանքը տգրնա աբրել, կու նեսիկտի խաղաղությունը տգրնա աբրել, կու երջանկությունը տգրնա աբրել, այսօր եկուր, այն ադեն ինձինքին կալով եսավ, իմ հորեստունը երդամ։ Եվ ես կերդամ երևակայել, այդ երիդասարտը, աղդոտ երիդասարտը, ակուստները բադրված, դեխուր վիճակի մեջ որոշում առած է, երդամ գիտնալով, որ իմ հայրիկս բիդիներ է, և զիս բիդի ընդունի ինչպես ես եմ։ Եվ երբ որ այդ որոշում առավ, ոտքի ելավ, ես կսավ կալե, գործված է, ես կսավ կալե, ինձին կալով ես կսավ կալե, մինչ կմետացեր կխորեր, հայրը հոն իր տվերը պացած է, երբ կտեսնա, որ իր ձավագը կուկա։ Սիրելի հոգի, աստուզով ողորմություն է այնքան մեծ է, աստուզով սեր է այնքան մեծ է, այդ տուզով ներում է այնքան մեծ է, աստուզով սեր է, իր սրկեր է բաց, այդ անարակ որդին կսպասե։ Արդյոք այս գիշեր, չես կորի որդունալ պետք է այդ հորը կով երդաս։ Իսուսի երդաս անորդի մեզ և ես ես ոտեր ինչպես եմ։ Բստիմ կամ մենց մեղքեր, ովդեր իմ դգարություններ եսկիտես, իմ ատոտություն եսկիտես, իմ ծավեր եսկիտես, իմ դեխրություն եսկիտես, իմ անկիստություն եսկիտես, իմ մետավություն է հստիտես, ով դեղ, կսի կարոտ եմ, կսի պետքություն ունիմ,
վիճակի մեջ եմ, անհանգիստ եմ, վախեր ունիմ, ազատություն չունիմ, ով դեր ինչպես որ ես եմ, քեզի կուկամ։ Եվ այն ադեն, պիտ ես կաստե Իսուս կեզ գսպասե, եվ անիգա կեզ պիտ ամպուրե, իր սրդին դակնաբե պիտի լսես ու սրդիտ կով, եվ հայրը կեզ պիտի ներե, եվ պիտ ես իմ գործված ես, իմ գործված ես, գտնվեցավ, եկեք, ուրախանանք, պարտանք աղկուզով, եվ ռեշտակներում, եկեքեցի ներաման պիտի դա, որպեսի բոլորս ուրախանանք, անտերսներս պիտի փոխվին, մեղքի անտերսները սրբության անտերսներ պիտի լան, ուրախության անտերսներ պիտի լան, եվ երկինքի մեջ, եկեքեցի մեջ, եվ մանավանդ ու սրդիս մեջ, կադարյալ ուրախություն պիտի լան։ Սիրելի հոգի, եկուր այս գիշեր Իսուսին, խոնարե անորակ չէ, ինձ զինքդ ավակե, եթե աշխարհի մեջ ես, աշխարհի ազդողությունները, աշխարհի միկրոբները, աշխարհի ցանկությունները քեզի ավելի քեզ պիտանի, ավելի պիտի ընկերմիս մեզքի մեջ, բայց այս գիշեր կարիվորոս եկած ես, և այս Աստուծո խոսքը լսած ես, ինձ զինքդ ավակե, եվ ոտքի ելի Աստուծո դարձի, եվ անոր շնորհքը կուրա գտնա։ Երկնավոր հայր, քեզի պարկուդանք, այս կու խոսքի դամար, կու մեզ ողորմության է դամար, պարկուդանք որդուն կորսված եք է պնդրես, որով է դեմ տուն եգար մեզ պնդրելու համար, միչ մենք աղդոտ վիճակի մեջ ենք, մեղքի մեջ ենք, աշխարհի հոդերու մեջ ենք, կեզ մեր տեշնամի և կեզ մեր հերացած ենք, ով դեր պարկուդան որդուն մեզ կպնդրես, որով դեմ կուսերդ այն կան մեծ է, ով դեր անչապելի սեր, չեն կրնար մեր ռզուներով ասատել այդ սերը, միայն գիտենք է, դու մեզ պնդրելով կդար, եմ մեզ ներեցիր, եմ մեզ կուզավակներ։ Եվ այս գիշեր պարկուդանք, որ տուն խավար է լույսի փոխադրեցի, տուն գիշեր է լույսի դարիր, եմ պարկուդանք, որ մենք, որ մերած էինք, մեզի կյան շնորեցիր։ Եվ այս գիշեր ով երկնավոր հայր, կաղոտեն սրդանց, որ եթե մեր մեջ այնպիսիներ կան, որ դագավին անարակ որդին մեզ գաբրին մինագության մեջ, առանց այս կղեցիկ փորձառություն է ունենալով, և դակնավի մեջ են անհանգիստ են մեղքի պատճառով, այս գիշեր քեզի դիմեն, իրենց վիճակը վեցնեն, և խոնարհին կարճևեն, քեզի դիմեն, որ վեսի տուն շնորհքդ ներում են, փրկությունդ շնորհես։ Մինչ կաղոտենք, կխնդրեմ, որ սուր հոգին ներգործե հոգիներու մեջ։ Մինչ հավատացյալները գաղոտեն, և բոլորս խոնարհության Աստուծո առջև գայլածենք,
Παρκουδάν πω Ιησούς, βοτκή τα ινάζε, ήρτε βέρε πατσάζε, βορβέσι, αϊσόν κεζι επαπτεβί, αμπουρβί, γεύγου νερούμετ σενορέ, βορβέσι αϊσόν, νόρ άνς μελάς, γεύουρα χανάνκ, γεύεσέ κόρσε βάζε, κρέτνε βετσάβ. Արդյոք մեր մեջ կան հոգիներ, որ կուզեն աշտվի Աստուծո հետ այդ գիշեր, կուզեն Իսուս ես էլ, ով դեր ես կզի գոգամ, իրի խնդրեմ, որ իր ձեռքը վերցնե և իջեցնե, ձեռքը վերցնե, որպեսզի ճանչնանք, իրեն համարավոտ մի գնենք. Ուզե, իր սրդի մեջ Իսուս ընդունիլ, ասիկակ եկեցիկ պատեղություն է, ուգյանքի դամար, եգոր Իսուսի այս գիշեր, արձունքներ կտեսնեմ, և գիտեմ, որ Սուրբ Օգին կներկործե, առանց ամիջնալու, ձերքդ վերցուր, իջեցուր, քեզի համար վիրավոտեք, դերորդնե, այո, անտերոջ, ուրիշ, եկոր է այս գիշեր Իսուսի, անիկա կեզ կեզ պասե, իր ողորմությունը մեծ է, արությունը մեծ է, դերորդնե, այո, ուրիշ, ձերքդ վերցուր և իջեցուր, կեզ համար վիրավոտենք, որ այս կգեցիկ փորձառություն ենք ու սրդիդ մեջ ունենաս, և վստահիս Աստուծո անորարյամբ, և իր ողորմությունը ինքան մեզ բիլելա, որ Քրիստոսով մի ուրախանաս, ուրիշ կա, Տերորդնե, այո, Պատերոջ, ուրիշ, Եվ ուր այս գիշեր Իսուսի, այո, առանց ամիշնալու կուսիրդ է Իսուսի բաց, ու ներսի իտ մեջ աղոտ մեր է, և ես է ով դեր զիս ներ է, և իր ես կաս Քրիստոսի զորություն է կուգյանք իտ մեջ, և նորանց մեր միտելաս, ինչպես այս, երի դասարդ է եղավ, եկոր Իսուսի, ուրիշ անցեր գան, պատտերոչ այս հոգիներուն համար, այո, բիդի վերջացնենք, չեմ ուզեր ստիբել, միայն մենք ուրախ ենք այս կգեցիկ փորձառությամբ և գրավիրենք որպեսի տունալ, այս գիշեր, այս փորձառությունը ունենաս։ Գրավիրեմ ձեզ, որպեսի միասին երկենք, 374-րդ երգ, ինչպես որ եմ, մեղքով, քեզի գուգամ, կարն Աստուծո, 374-րդ երգեր, մինչ ոտքի գայնինք, գերկենք խոնարհությամբ, ինձ ինքնիս կնելով, Աստուծո առջև դրվելով, այս երկը ավասկարության հոգիով մեզ առաջնորդել։ Ինչպես Oh,
անցրեն, որ իրենց ձերքերը վերցուցի, առանց ամիշնալու, ոս արջև կան իրենց համար ամոտ մե վիգենենք, և եթե այս խումբինար, ուրիշները գուզեմ միանալ, որպես վեգայություն, եկեք, այս գիշեր, ուրախության գիշեր մելա, ու սրտի տամար, եկեղեցին համար, երկինքի մեջ վշտակները ուրախանան, որովհետև գործվածը գտնվեցավ, մինչ գերկենք չորորդ համարը, պիտի խնդրեմ այդ անձերը, որ իրենց սրկերը վերցուցի, ոս արջև կան, որպես իրենց համար աղոտ մենենք. Ինչպես չեպուկան, տունար միացիր, տունար ուրախացիր Քրիստոսով, եգուր, ասիկա վեգայություն մենեն, եթե կամ իշնաս, կուսեր դիտ մեջ այդ աղոտ կրե, բայց ասիկա կեղեցիկ վեգայություն մենեն, որ մարդոց արջև կվեգայի ես, որ տուն Իսուս են տունած ես կուսեր դիտ մեջ, եգուր, մինչ կերկենք վերջին համարնան, այս խոնարության օգիով եգուր կուսի դրպած Իսուսի։ Ինչպես Սարոթյուն չունեցան արջև կալուք իրենք պարտարած գնանը չկորում ապայց տերը գասկան։ Աղոտին եթե հիմա գրնա համարցայիր կալրամեց եք, եթե ոչ աղոտներ եք մինչ ներսիսրալու, մինչ տուրավոն եկեք, ոտարծյալ եվ Հոնարին աստուծ արջև աղոտենք, ապա հայր մեծավես կկնալենք քու հավիդնական սերը, որ չապ երախտաբարդենք, որ մեզ արդարացնելու համար կաբությունը գադարեցիր կոգոտայի խաճապագին բրա, քու հավիդնական արժեք ներկայացնող ս թե թոր իրենց աստվածն ես, իրենց ստեղդիչն ես, և ուզեմ, որ այս երեկո իրենց անցնագան բրգիչն ավոլաս։ Հնդրեմ դեր ընդունե իրենց հավերը կամ գիտամացայն, և ինչպես անցյալին շատ ոգի ներքեզի եգան, և թուն ընդունեցիր ներես իրենց մեղքերը, սրպես իրենց կյանքերը, կեզ մով լեցնես իրենց կյանքերը, կու խաղաղությունը տաս, կու երջանգությունը տաս, և զորությունը տաս, որվեսի գնան մեղքին հաղթել ասկյանքի ճամորդության մեջ։ Եվ ուրախորդյան պլեցնես, պրգուրդյան անուշ փորձարություն ունաս, և կիտնան, որ իրենց մեղկերը ներվեցան,
Norovedem Rabedem Sin Isusa Irens Kyanke. Chevaba Khantrem Vimal Ber Kusup Nergai Kyurat Rahut Kyurat Ben Polor Ned Yertan Yev Khahut Kyurat Mezlet Sene Isus Yahnova.